Çerçeres Urartu Norşra Zerberbe Katalen 11 կետրանոց նշանակում ծավալից ավարը Ջոնել Դեսիրե այդ պայքարում Ռիստո Միտրեսկին ծածվեց Ուրարտուն կարող է ինչ-որ հույսեր ունենալ Դեսիրեն ընդեն Չանչարևիչ արված եւ գոլ ծածված է հանդիպան Աշիվը 9-րդ տրոֆեին Ջոնել Դեսիրե կանոնների խախտում գերազանց է շրջանցում գալվավոր մրցակցի փոխանցում կանային հրապարակ եւ որսում է Ավիդյանը շարժում է առաջ Գալվաո փոխանցում այվածով բայց հիմա օրինակ չի բարձրացնում փոխանցում մոտական կյուն դեսա վտանգավորը եւ ինչ 11 մետրանոց են պահանջում ձեռքով խաղ են պահանջում արցանագրեր բայց Ռիստո Միտրևսկի անաջող է Դեսիրե արված բարձրել իզու Արված դարձածին դարձածը նաև ունել է վտանգավոր է արված չես ասում արված արված Սիմոն Գարսիա այսպեսի փոխանցում դարձրից Դանկով դիսերը մայնել կենտրոնում եւ վտանգավոր ակագրեո Գալվաոն աչտեվով է Գալվաո Գալվաո փոխանցում ակյունային Քրտինս համար մի փոքր անհասկանալի է փոխացում Չանչարևիչը բրկում է բայց Ռայան Սիլվա Գարսիա Աղեկյան ստացավ գնդակահարված կամ գլեշի չէ բայց որևէ մեկի նա չէր հետաքրում Ռայան Սիլվա Գարսիա կոբզարը նրա դեմ է փոխանցում դուկանային հրապարակ հարված եւ գոլ հարված եւ գոլ 1-1 է դառնում Աշիվը գոլը հասունանում է իրոք Ուրարտուն դուրս էր եկել դաշտ երկրորդ կեսում ուղակի 0 մտքով 0 Սուվ Չանչարևիչ Այ 100% հասնում եք մետրանոց է սա Թար մետ Արախչյանը կմտնի դուկանային հրապարակ Արվացի ու Փոխանցում Անկյունային գլին աշխատանքը հավանաբար փոխանցում Արված եւ սա միթե հնարավոր է Միթե սա հնարավոր է Արված եւ հետ է մղում գնդակն այվան։ Կամարա ներխուժում է դուկանային հրապարակ, կամարա չկա ոչինչ։ Ցույց է տալիս, որ չկա ոչինչ։ Եվս մեկ անգամ այսա։ Սայլ։ Կամարա ներխուժում է դուկանային հրապարակ, կամարա չկա ոչինչ։ Ցույց է տալիս, որ չկա ոչինչ։ Եվս մեկ անգամ այսա։ Սա էլ 11 մետրանոց չէ